ATV-ի ուղի եթերում շարունակվում է առաջին ծրագիրը Սիրելի հեռուստատեսի տողներ, եւս մեկ անգամ ասում ենք բոլորիդ բարի լույս, բարի առավոտ, եւ մեր հյուրերը արդեն տաղավարում են եւ ճիշտ ժամանակն է եկել, որպեսզի ներկասնենք նրանց։ Մեր հարգարժան հյուրերն են այսօր Արարատյան հայրապետական թեմի առաջնորդանիս Սուրբ Սարգիս եկեղեցու եւ երիտասարդաց միությունների հոգեոր հովիվ Տեր Պետրոս Ավաքան Ամալյանը եւ Սարգիս Փարմազանյան Արարատյան հայրապետական թեմի առաջնորդանի Սուրբ Սարգիս եկեղեցու Արարատ միության անդամ Վարք Հայոց ազգագրական երկիպարի խմբի ղեկավար, բարի լույս, օրհնություն Տեր Հայր, Աստված օրհնի, բարի լույս, շնորհակալություն, հետաքրքիր թեմա ունենք զրուցելու այսօր մայիսի 18-ին ժամը 18-ին Թումանյանի այգում, ավելի շատերիս հայտնի Թումոյի այգում համբարձման տոնին նվիրված հետաքրքիր միջոցառում է լինելու, խնդրեմ մանրամասներ ներկայացնեք։ Նախ մինչև երեկոյան ժամը 6-ը հայարակելական Սուրբ Եկեղեցություններում այսօր այս պահին մատուցվում է Սուրբ Պատարագ արդեն նվիրված համբարձման տոնին։ Համբարձումը առաջերտին հոգևոր տոն է, որ հետո գալիս է արդեն ժողովրդական տոնը, ջանգելումը, որ մենք պետք է իրականացնենք Թումոյի այգում այսօր ժամը 3-ին 6-ին։ Ես կուզենայի մի փոքր հոգևոր մասը ներկայացնել։ Սիրով։ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարությունից ուղիղ 40 օր հետո 5 շաբթի օրը, համարձում միշտ 5 շաբթի օր ենք գնում, մեր Տերը իր առաքյալների հետ բարձրանում է Ձիթենիաս լեռ աղոթքի, եւ այդ աղոթքի ժամանակ ինքը համարձում է, համարձում նշանակում է դեպի վերև բարձրանալ։ Համարձումը մեր տաղավար տոներից չէ, միշտ հարցում են ասում, համարձումը տաղավար տոն է, ասում են չէ, տաղավար տոներից չէ, բայց մեր հրաշալի լավագույն ու կարևոր հայ եկեղեցու կարևոր տոներից է։ Համբարձման մասին վկայություններ ունի Մարկոս Ավետարանիչը, Ուկաս Ավետարանիչը, բայց շատ գեղեցիկ նկարագրված է նաև Գործ Կառաքելոցի մեջ։ Եթե թույլ տաք, ես մի հատված կարծեմ, շատ գեղեցիկ հատված է, համել ուսուցողական կլինի, կարծում եմ, մեր մեզ բոլորից համար, հեռուստադիտողների համար, հա, փոքրիկ հատված է։ Հարցում են առաքյալները, եւ նրանք մոտենալով հարցեցին նրան եւ ասացին. Տեր, այս ժամանակում է, որ վերահաստատվելու ես Իսրայելի թագավորությունը։ Հիսուս նրանց ասաց, Իսրայել նոր Իսրայելի մասին է, պետության մասին չէ։ Հիսուս նրանց ասաց, ձեզ տրված չէ իմանալ այն ժամերը եւ ժամանակները, որ Հայրը հաստատեց իր իշխանության մեջ, այլ երբ Սուրբ Հոգին իջնի ձեր վրա, զորություն պիտի առնենք, եւ ինձ առնեք, եւ ինձ վկաներ պիտի լինեք Երուսաղեմում, ամբողջ Հրեաստանում եւ Սամարիայում եւ մինչեւ երկրի ծայրերը։ Եվ երբ այս խոսքերն ասաց, այսինքն Հիսուս այս խոսքերն ասաց, մինչ նրանք դեռ նայում էին, երկինք վերացավ, այսինքն համբարձավ երկինք, երկինք վերացավ, եւ ամպը նրանց ծածկեց նրանց աչքերից, եւ մինչ իրենց աչքերը հառած նայում են նրան երկինք գնալուն, ահա նրանց երևացին սպիտակ զգեստների մեջ երկու մարդիկ, որոնք եւ ասացին. «Ով գալիացիներ, ինչու կանգնած նայում եք երկինքին? Այս Հիսուսը, որ ձեր միջից երկինք վերացավ, պիտի գա նույն ձևով, ինչպես տեսակ նրան երկնքի գնալը»։ Շատ հետաքրքիր այստեղ արտահայտություններ կա։ Հիսուս ասում է, եթե ես չգնամ, ես չեմ կարող Մխիթարիչին ուղարկեմ Սուրբ Հոգուն, եթե ես գնամ, կուարկեմ ձեզ համար Սուրբ Հոգին, իսկ Սուրբ Հոգու գալուստը մենք ուղիղ 10 օր հետո ենք նշելու, հոգի գալուստը համբարձումից ուղիղ 10 օր հետո։ Եվ Հիսուս պատվիրում է, հենց երբ որ Սուրբ Հոգին պետք է ստանան առաքյալները արդեն վերնատան մեջ, իրենք ըստ Հիսուսի պատգամի իրենք պետք է գնային բոլոր ազգերին, մկրտեին Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով, դարձնեին քրիստոնյաներ։ Այստեղ Հիսուս Քրիստոսի համբարձումը առաքյալները տեսնում են Ձիթենյան լեռի վրա, մինչեւ այնքան, ինչքան որ ամպը ծածկում է, ամպից հետո ոչ ոք չի տեսնում, թե ինչպես Հիսուս բազում է Հոր աջ կողմում, միայն տեսնում են եւ խոնարհվում են հրեշտակների գունդը։ Հիսուսի համբարձումից մի քանի օր հետո, միջանկյալ մինչեւ Սուրբ Հոգու գալուստը, առաքյալները եւ աշակերտները հավաքում են, պետք է մի առաքյալի ընտրեն, որովհետեւ Հուդան դավաճանեց Հիսուսին, հետո գնաց կախվեց,
Dezavacanele verci miște. În țară nu, e mi arachial pe interim, vor ta circusele ranar. E bine, vicea că hanuțim la rețin. Întărveți Petros Arachialei Horostov, vicea cățețin, te o vicea că hani, iran încni, n-a gădarna tasna iercu, e urta arachială, e vicea că hanețin, matatian întărveți. Ջանգյու լումի կամ համբարձման վիճակ այդտեղից է գալիս։ Իհարկե, որոշ նախաքրիստոնեական ծեսի մեջ կա գեղեցիկ արարություններ, Սարգիսը դրա մասնագետն է պատմի, բայց ես ուղղակի շեշտեցի, թե վիճակը որտեղից է գալիս։ Շատ անգամ մեղադրում են, ասում են, գուշակություններով եք զբաղվում, այդ գուշակություն չկա։ Հետանասական տոներն են բերում, հա, նորդի խոսակցությունը շատ են։ Լիքը խոսացողներ կան, գործ չեն անում, բայց իրանց գործը մենակ քննադատել նա, մարդկանց առած գործը ինչ-որ փնովել նա, մենք դրան չենք նայում, մենք մեր գործ ենք անում, առաջ ենք գնում։ Նախ այն ինչ-որ մենք անում ենք, մեր ինքնության խնդիր ունենք, չէ՞ մեր։ Իհարկե։ Ինքնությունը տեղից է գալիս։ Եվ համբարձման տոնի հետ կապված է նաև Հայրապետական աթոռի փոխադրումը Կիլիկիայից Հայաստան։ Կիլիկյան թագավորության շրջանում կաթողիկոսությունը գտնվում էր Կիլիկիայում, Հռոմկլա, Սիս, և Սսիս տեղափոխվեց 1441 թվականին Մայրաթոր Սուրբ Էջմիածին իր իրական տեղը, որտեղ որ հաստատվել է Սուրբ Գրիգոր Լուսավորչի կողմից և իր տեսիլքով Հիսուս իշնում է, չէ, ոսկե մորջով խոտմա, այստեղ պետք է լինի տունը եւ այլ աթոր։ 1441 թվականին հենց համբարձման օրը աթորի տեղափոխության տոնն է մեզ համար, եւ մենք այդ օրը հենց այսօր պատարագի ավարտին արդեն բոլոր եկեղեցիներում կատարվում է նաեւ հայրապետական մաղթանք։ Այնպես որ այսօր ունենք 3 կարևոր տոն, համբարձման տոնը, աթորի տեղափոխման տոնը, Սուրբ Պատարագ, աթորի փոխադրության տոնը եւ իհարկե ժողովրդական ծեսի ջանգյուլումը։ Մինչ Սարգսին խոսքը կտրամադրենք, ես առաջարկում եմ տեսանյութ դիտենք, որից հետո կվերադառնանք, արդեն տոնից մանրամասներ կներկայացնենք։ Տեսանյութ դիտեցինք, հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք զրուցել Տեր Պետրոս Ավագ Քահանամալյանի և նաև Սարգիս Փարամասյանի հետ։ Սարգիս ավելի մանրամասներ կներկայացնի տոնից և այսօր սպասվող միջոցառումից։ Խնդրեմ, Սարգիս։ Շնորհակալ եմ։ Նախ պետք է ասեմ, որ արդեն տասնամյակի ինչ առաջան հայրապետական թեմը գրեթե բոլոր տոներին անդրադարձ է կատարում Տեր Պետրոս Ավագ Քահանամալյանի գլխավորությամբ, իր շուրջ հավաքելով բազմաթիվ հայ երիտասարդների, ովքեր որ այդ միջոցով, նաև եկեղեցու միջոցով ծանոթանում են ազգային մշակույթին, և դա շատ կարևոր է։ Մեր եկեղեցին ազգային եկեղեցի և դարեր շարունակ ժողովրդական տոները իր մեջ ամփոփելով երբեք չի հակադրվել դրանց, այլ ընդհակառակը մի ամբողջ այսպես ամփոփում ներկայացրել է ժողովրդին, պահպանել է, հա, շատ ժամանակ մենք չենք ունեցել այդ պետականությունը և այլն։ Եկեղեցու և հայ ընտանիքի շնորհիվ մեր ավանդույթները մեզ են հասել։ Այսօր էլ արդեն մենք ենք փորձում այդ կամուրջը հանդիսանալ հետագա սերունդներին, այն ինչ որ մեզ հասել է մեր մեծերից, մեր ավանդույթները, խաղերը, խաղիկները, երգերը, պարերը փորձում ենք մատաղ սերունդին այսպես կապել, և այս միջոցառումն էլ շատ լավ առիթ է հարթակել, որպեսզի բաց միջոցառում է, բոլորը կարող են գալ, մասնակիցը դառնալ և տեսնել այնտեղ ժողովրդական ավանդույթներ, տոնին վերաբերվող ծիսակարգեր, հա, վիճակահանության, կատնապուրի մատաղի բաժանում կլինի, որը այդ օրվա խորհուրդներից մեկն է,
վիճակ արդեն հանելու։ Ազգագրական երգի եւ պարերել են, հա նույնպես։ Հա, իհարկե, այդ ամբողջը ամփոփված են լինելու, համեված են լինելու երգերով, պարերով, ու ոչ թե ուղղակի չորավանդական երգեր պարերով, այլ հենց համբարձման տոնին նվիրված երգերով։ Բոլոր Ջան, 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 մենք այդ երգը բայց գիտենք փոքր տարիքից։ Բոլոր չամուսնացածների բախտը այսօր կարող է բացվել, այսինքն կարող են գալ, վիճակահանությանը մասնակցել եւ սպասել իրենց այսպես ասպետին, այո, կամ հակառակը մտածում եք, եւ վիճակահանության խորհուրդը նաեւ հասկացանք, ինչ շատ կարեւոր եւ ցուցողական է, որ հենց 12-րդ առաքյալին ընտրելու ժամանակ է վիճակը արվել։ Խնդրեմ, շարունակենք։ Ժողովրդական ծեսերի առումով այդքան ենք ներկայացնելու, կարծում եմ, որ շատ հետաքրքիր է լինելու բոլորի համար, կլինեն խաղեր, կլինեն երգեր, պարեր, արդեն նշեցինք։ Տոն է, իսկապես տոն է, որը պետք է տոնվի, եւ հայ առաքելական եկեղեցին ամեն ինչ անում է, որպեսզի մենք մեր ակունքներին մոտ մնանք, ամուր կանգնենք, եւ յուրաքանչյուր տոն նաեւ եկեղեցական խորհուրդը ներկայացնելուց պատարակին մասնակցելուց հետո նաեւ ժողովրդական ձևով շարունակվի տոնակատարությունը, եւ ինչպես Տեր Հայրը նշեց, այդ խոսակցությունները միշտ էլ շատ են, սա փնովելու, սա հայկական արմատներ չունի, քրիստոնեական չէ եւ այլն եւ այլն, բայց սա այնքան էլ չեն կարեւորում։ Ես ստավարում մի անգամ ասեմ, կարծեմ մի տոնի առիթով ձեզ մոտ էինք էլի։ Ահա։ Ես այդ արտահայտությունը միշտ ասում եմ, ցակ պրոֆեսորները հայտնի շատ են, ցակ փիլիսոփաները։ Այդ մարդիկ ոչինչ չեն անում, բայց անողներին անդադ քննադատում են։ Ճիշտ է։ Մենք պետք է առաջ գնանք, եւ պետք է, գիտեք ինչ, այսօր հուսադրական այդ վիճակից մենք պետք է դուրս գանք վերջ-վերջը։ Հուսադրական վիճակում պետք է հայտնվենք։ Երբ որ մենք մկրտություն ենք անում, մկրտության ժամանակ Սուրբ Մեռոնը օծում ենք, չէ՞, մկրտվողի ճակատը։ Մենք ոչ միայն օծելով, կնքելով ճակատը դարձնում ենք քրիստոնյա, հայ քրիստոնյա, ոչ, դա դարձնում ենք ոչ միայն քրիստոնյա, այլ նաև դարձնում ենք հայ քրիստոնյա, եւ մեր ինքնության կնիքն ենք դնում մկրտվողի ճակատին։ Ինչպես Սարգիսն ասեց, աշխարհում երևեւսի եկեղեցի չկա, միայն հայ եկեղեցին, որ ազգային եկեղեցի է, հայ առաքելական ազգային սուրբ եկեղեցի։ Շատ լավ, հրաշալի է։ Սրա մասին եւս տեղեկացանք, ես շատ եմ ուրախանում, երբ որ հայ առաքելական եկեղեցուց մեզ մոտ հյուրեր են լինում, եւ այսօր էլ շատ կարեւոր էր նաեւ մեզ համար այդ ընթերցանությունը նոր կտակարանից, այդ հատվածը ուսուցողական մեր հեռուստադիտողների համար եւս։ Մի բան է տոնի մասին իմանալ, այսպես թրուցիկ, մեկ բան է ավելի խորքային, այո, եւ հենց Տեր Հոր կողմից ներկայացվի, որովհետեւ ինչքան էլ մենք փորձենք ներկայացնել, այնպես չի ստացվում ճիշտ ձևով։ Պաստորեն պատարակ մատուցվելու է, պատարակից հետո արդեն երեկոյան ասկային այսպես տոնը շարունակվելու է։ Մուտքը կարծում եմ ազատ է։ Այս մասին եւս ասենք հեռուստատեսի։ Մուտքը ազատ է, հետո Սարգիսենք ծեսը որ կներկայացնեն, դրանից հետո արդեն ժողովրդը իրենք են գալիս միանում պարին, երկին, այդ ժամանակատարությունը դառնում է ինտերակտիվ, այսպես կազմակերպած։ Այո, այդ ժամանակ արդեն երեխաները ծաղկեպսակներով լինելու են մեր երիտասարդները։ Այո, տեսանյութում կար այդ հատվածը։ Պետք է տեսնելու են այդ կուժը, որի մեջ վիճակն են գցելու, հետո միասին վիճակահանություն են կանելու, այո, հայտի հյուրասությունը, կատնով, ինչպես Սարգիսն ասեց, տոնի խորհուրդներից մեկն է, խորհուրդներից է։ Գիտեք ինչ, մեր ազգային տոները բազմաշերտ են, այնտեղ կա արվեստի ամբողջական մի բաժին, որ տարբեր շերտերից է, երգ, պար, խաղիկներ եւ այլն, հետո գալիս է այնտեղ խոհանոցը, մեր բոլոր ազգային տոները խոհանոցի այդ շերտերում։ Իրականչուր տոնորի վարդավարին համապատասխանը տեստը։ Մինչև վարդավար արգելված է լ խնձոր ուտելը, վարդավարի տոնին խնձորը խորովում են, նոր դրանից հետո պահքից դուր, խնձորի պահքից դուրս են գալիս, դա այդ խորհրդանիշն է վարդավարի, կատնովը համբարձման։ Նույն սկզբունքով կատնապուրն է։ Մեր երեխաները պատրաստելու են այդ օրը, արդեն պատրաստած կբերեն, բոլորին կբաժանեն, բոլորին, նաև հայկական ավանդական գաթաներ կբաժանեն այնտեղ բոլորին։ Կտեսնում ես, անի բաներ կա, որ մենք իսկապես չգիտենք նույնիսկ այդ խնձորի պատմությունը, եւ շնորհակալ ենք ձեզ, որպեսզի բարձրաձայնում եք եւ բոլորը իրազեկում եք, այո։ Եվ այս տոները ճիշտ ասած, մենք 10 տարի է արդեն որ վեր ենք անել, եթե գիշեք տա մինչեւ 10 տարի ոչոք չգիտեր բումբարի կենթանի մասին եւ այլ, նավասար սպազանի անմիջական օրդնությամբ ու աջակցությամբ ինքը ոչ մի բանի առաջ չի կանգնում, այն ինչ որ կապված է, վերաբերում է
hai înknuțian, hai echerețun, hai jortin, voi mi bani arșiv cica un ev. Este șara lui, n-am nici tulatali să urmeng aneng. Iar că baba canin lușt să lagrej uneg meng. Tarva meci, sub sarxiton, bumbari kentana, micinca, canternerov iertă, hambarțun, vartavar, hacicaro, surpasvați asindavirvați, tarkmanceați tonin. Tarva meci, ieri mi tas iercu, bana, amenemiat să lagrej uneg, băi, lărast meng, tarmast meng, iert să lagrej iar. Ai strămas nițe când poți, iar frate, desanjute dite țing, n-a cortari nerine care am văzut desanjute, hence ai salvat-o nihet ca faț. Asta e naiv, dar agrai în popocul tunere în linie, la veli hetar kitar snelu hamar. Ai, iar că anuntat tarmat fumen, anuntat mercov miție, vântana pe snor și iar chiar e for linumen tonihet ca faț, în gârcumeng a jortar vaț la grin, naiv, mijot sarum neri, inci for tarmat sunere în teren unenum. E vei să ameni ca o revoluție, să zmăm mai past ampaiman de la vreo ușa drucion de arțneng, ai să ameni ca tarume ei ta sarneri an mice ca în masnac, ci ce am vore șat ca o revoluție, ai simt նրանք այս տոների միջոցով Տերհոր եւ Սրբազանի աջակցությամբ օրհնությամբ կենսունակ են դարձնում այս ամենը, նրանք ուղղակի երկեր չեն, որ մենք այսպես ուղղակի լսում ենք, դա մեր վերածումը մեր կենցաղ միայն պատմություն դառնալը, դա պետք է լինի մեր կենցաղի մի մասը, մեր ապրելու ձևի մի մասը, այդպես են դարը շարունակ մեր պապերը փոխանցել մեզ, ինչ որ հատուկ բաներ չեն արել, ուղղակի այդպես ապրել են, այդ ավանդույթներով, այդ երգերը երգելով, պարելով, այդ իրանց առօրյայի մի մասն է եղել, այսպես փոխանցվել է մեզ, ու ինչպես նշեցինք արդեն, խմբի և թեմի ջանքերով, դա այսօր նույնպես արդեն վերածվում է կենցաղավարության ինչ-որ չափով։ Հրաշալի, շնորհակալություն ենք հայտնում ձեզ, դրա համար եւս, ձեր ծավալած գործունեության համար, շնորհակալություն, սիրով ներկայացնում ենք, նաեւ հեռուստատիտողներին հրավիրենք ժամը 18-ին այսօր Թումանյանի այգի, հետաքրքիր ձևով նշելու ենք այսօր գեղեցիկ տոնը, եւ սիրով էլի սպասում ենք ձեզ մեր տաղավարում, հետաքրքիր զրույցներով եւ ոչ միայն տոներին, առիթ, անառիթ, շնորհակալ եմ։ Տավարի տոն ունեք։ Սիրով, սիրով։ Մեկ էլ գնանք սիրով։ Այս պայն հարգելի հեռուստադիտողներ, գովազդ է մեր եթերում, որից հետո վերադառնում ենք եւ շարունակում առաջին ծրագիրը։